Բարի երկուս երկրորդ տարիտոններ, մենք շարունակում ենք հետևել իրավիճակին։ Մեր հյուրը Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանն է։ Բարի երկուս պարոն Մուրադյան, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Ինչպես կգնահատեք իրավիճակը, պարոն Մուրադյան։ Իրավիճակը իրականում լուրջ է եւ գնահատվում է մեկ բառով պանդեմիա։ Պանդեմիա 5-րդ աստիճանի, որ հայտարարել է ԱՀԿ-ն, եւ կարծում եմ, որ դրանից բխող բոլոր հետևանքներով։ Սակայն հաշվի առնելով, որ մենք անցել ենք շատ ավելի լուրջ իրավիճակներ, մասնավորապես աշխարհը տեսել է SARS-1, տեսել է 2009 թվականի բռնկում, պանդեմիա 6, տեսել է 16 թվականում ռեգիոնալ բռնկումներ, մասնավորապես H1N1-ը, կարծում եմ, որ այս փորձությունը ևս կհաղթահարենք։ Այսինքն ավելի վատ պանդեմիան, ավելի վատ պանդեմիա եղել։ Այո, միանշանակ, իհարկե, ավելի ծանր, որտեղ ինքը H1N1-ը շատ ավելի կոնտագիոզությամբ իր շատ ավելի հեշտ վարակող էր, շատ ավելի բարդ ընթացքով, եւ խոցելի խմբերը իհարկե շատ ավելի սոցիալապես կարծես թե ավելի դրամատիկ էին ասում, որտեղ երեխաների եւ հղիների մասին էր խոսքը գնում։ Համեմատելու չեն այս երկու ուղությունները, բայց կարող եմ ասել, որ այն գործողությունները, որոնք որ իրականացվում են այսօր աշխարհում, իհարկե աննախադեպ են։ Եվ սա թաքցնելը անհնար է։ Տեսնում ենք, որ աշխարհը կարծես թե սոցիալական, քաղաքական, տնտեսական մի պահ կանգ է առնելու։ Պարոն Մուրադյան, այ մարդիկ էլ չեն հասկանում։ Մի կողմից ասում են, հլ տեսեք աշխարհում ինչ է կատարվում։ Փարիզում զորքեր են մտցնում, ստեղ արտակարգ իրավիճակ, միտեղ վարչապետերը սարսափ, միտեղ Տրամպը եւ այլն, այսինքն աշխարհում։ Մյուս կողմից ասում են, գիտեք, H1N1-ը, Էբոլան եւ այն, որ անցանք, դուք թվեցիք, դրանք շատ ավելի ծանր վիրուսներ էին, շատ ավելի մահաբեր, քան կորոնավիրուսը։ Հակասություն ասեմ, մահաբերության ցուցանիշը իհարկե կորոնավիրուսի ավելի բարձր է, սակայն սա էլ է վիճելու խնդիր, որովհետև այնուամենայնիվ ընդհանուր թվականակը չեն տեսնում, տեսնում են այն թիվը, որոնք արդյունագրված են, որպես կանոն 30-40%, անգամներով կարող ավել լինել։ Առհասարակ կա համաճարակաբանության մեջ կա այսպիսի օրենք, որը վերաբերում է դեպ գրիպերին, կորոնավիրուսը դա գրիպ չէ։ Գրիպերին վերաբերում, երբ 10 նույն կլինիկական դեպքով, արդեն նույն կլինիկական ընթացքով հաստատված դեպք կա, շարունակել հաստատել անիմաստ է, պետք է արդեն բուժել այնպես, ինչպես բուժում են արդեն այդ հաստատվածները։ Կարծում եմ, որ մենք այդ փուլին եւս մոտենալու ենք։ Տեսեք, կան սցենարներ, որոնք որ ավելի շատ արևելյան են, կանխարգելման հետ կապված, խիստ կարանտինային սցենարը, որը որ պետք է կիրառել այն դեպքում, երբ որ դեռևս չկա դեպք կամ կան միայն բերովի դեպքեր, խիստ կարանտինային։ Կա ավելի լիբերալ եվրոպական մոտեցում, ինքնամեկուսացման մոտեցումը, եւ կա ավելի հեռու արևմտյան մոտեցում, բրիտանական, ամերիկյան, որ պետք է այդ բոլորը անցնեն այդ ամենով եւ այնպիսի առողջապահական համակարգ ունենք, որ այն ծանր դեպքերը մենք կփրկենք, բայց պետք է բնակչությունը անցնի։ Հիմա տեսեք Շվեդիան օրինակ նման հայտարարություն արեց։ Ասում են, հանգիստ թողեք, մենք կանցնենք, կհաղթարենք, կգնանք, պետք չի ոչ մի բան անել։ Գործիքակազմը պետք է ընտրվի ըստ իրավիճակի, օպերատիվ վիճակի, եւ կարծում եմ, որ մասնագիտական խիստ դաշտ է ստեղ հաշվարկների վրա, պետք է կիրառել ժամանակին եւ թողել, որ այդ հարցով զբաղվեն նեղ մասնագետները, մասնավորապես համաճարակաբանները, ինֆեկցիոնիստները։ Պարոն Մուրադյան, ձեր ժամանակ, երբ դուք նախարար էիք, մենք անցանք այսպիսի ծանր փորձությունով, բայց այդ մասին գիտեք ոչ ոք չի հիշում։ Ոչ թե որ մոռացել են, այլսքի չեն էլ իմացել նորմալ, որ մենք պանդեմիա ենք ունեցել, գրիպներ, իսկ երբ որ նայում ես վիճակագրությունը, շատ ավելի մարդիկ են եղել, գոնե այս փուլի հետ համեմատած։ Այն ինչով է բացատրում այսօրվա այդ մթնոլորտը եւ այն ժամանակվա մարդկանց։ Այո, 2009 թվականին եղավ առաջի, կարծես թե այդ մեծ ամկարույց պանդեմիկ վիճակը աշխարհով մեկ, եւ Հայաստանն էլ անցավ մոտավորապես 50 եւ ավել մարդու կյանք չհաջողվեց փրկել, 16 թվականին եւս կրկնվեց հունվար ամսին, դեկտեմբերի 30-ին 15-ի սկսվեց Հայաստանում եւ մինչեւ հունվարի 26-ը շարունակվեց։ Շատ ծանր պահեր, հավատացնում եմ ձեզ, որ 900 հաստատված դեպքը չէր, որ միայն այդքաններ, մոտ 21000 դիմելություն է, թե չեմ սխալվում, եղել այդ օրերին, եւ պատկերացրեք իր կոնտագիոզությամբ ինչքան ավելի շատ մարդեր ընդգրկված։ Այո, եղան այդ 19 դեպքերը, որոնց կյանքը չհաջողվեց փրկել, բայց 500-ից ավել ունեցել ենք թոքաբոր այդ ամիսներին։ Ես կուզեմ այդ հարցին մեկ անգամ անդրադառնալ, որ պարզ լինի։ Այո, կան իրավիճակներ, երբ բժիշկները պայքարում են եւ ոչ վերջ կատարելով իրենց պարտքը, այնուամենայնիվ
հաջողությամբ չի փսակվում իրենց աշխատանքը։ Եվ այս հարցին պետք է լինի ըմբռնումով մոտեցում։ Հիմնականում սա վերաբերվում է այսպիսի ծանր ինֆեկցիոն հիվանդություններին, ինչպիսին էր SARS-ը, MERS-ը, ինչպիսին էր նույն Ebola-ն, H1N1-ը եւ այսօր կորոնավիրուսը։ Սակայն այսօր այս ամբողջ աշխարհի այս լարվածությունը, զորքեր մտցնելը, հայտարարությունները, մեդիա դաշտի այս լարվածությունը, կարծում եմ, որ մի փոքր ավելի գերազանցած է, քան նրա անհրաժեշտությունը կար։ Իմ կարծիքով մենք թևակոխում ենք նոր փուլ, երբ պետք է ավելի շատ ոչ թե կանխարգելման գործընթացների լինենք, այլ ավելի շատ արդեն բուժական աշխատանքի, բայց սա չի հանում օրակարգից, որ կանխարգելման գործիքը պետք է հանել, հաշվի առնելով, որ միանգամից մեծ հոսքերը կառավարել կլինի շատ դժվար համակարգի համար։ Մենք պետք է կարողանանք սա անել աստիճանաբար։ Այո, մենք ունենք կլաստերային, արդեն հորիզոնական կապերով փոխանցվող դեպքեր, սա նշանակում է, որ մեր համակարգը պետք է լինի մոբիլիզացված եւ պատրաստ ընդունելու եւ ամբողջական բուժական օգնությունը ցուցաբերելու։ Եվ իհարկե այս առումով կարծում եմ, որ վախը, որի մասին խոսում եք, բացարձակ չի նպաստում ոչ աշխատանքի կազմակերպմանը եւ ոչ էլ իմունային համակարգի պատասխանին, որովհետեւ այն բժշկական նշանակությունի առողջապահական։ Միանշանակ այդ լարվածությունը, որը որ առաջացնում են, եւ ես տեսնում եմ, որ սա ունի տրենդային մոտեցում աշխարհով մեկ, եւ երկու ուղություն կա։ Մի մասը ասում է, թողեք թող լավ վախացնեն, թող վախացնեն, որ մարդիկ կարողանան համապատասխան վախենալ եւ մտնել տներից դուրս շուտով։ Այնուամենայնիվ լրջությունը պետք չի հանել իրավիճակից, եւ լրջությունը, սթափությունը, սառը դատողությունները, միասնականությունը, պաշտոնական լրահոսը, սա այն գործիքներն են, որ այսօր կյանքի գնով անհրաժեշտ են յուրաքանչյուր հասարակության համար։ Եվ ես կարծում եմ, որ ստեղ անկախ նրանից, թե արտակարգ դրությունը, թե մենք այլ պայմաններում ենք, միասնականությունը լինելու այն գործիքը, որը թույլ է տալու անցնել այս փորձությունով, եւ պետական բոլոր միջամտությունները պետք է լինեն կոնսոլիդացնող, առանցքային, որի շուրջ պետք է կարողանանք մենք կազմակերպել բոլոր բուժական եւ կանխարգելիչ գործողությունները։ Տեսեք, վախի հետ կապված կուզեի նաեւ անդրադառնալ զուտ բժշկական, ուրեմն, տեսանկյունից, յուրաքանչյուր պահի վախը որպես ստրեսային գործիք առաջացնում է մեծ քանակությամբ հորմոն կորտիզոլի, ուրեմն, արյան մեջ մակարդակի բարձրացում։ Սա կարող է որոշ ժամանակ ստրեսային քեզ պատրաստի այդ հնարավոր վտանգների, բայց երկարատևի ժամանակ սա կտրուկ իջացնում է իմուն համակարգը։ Եվ ինչքան վախացնենք հասարակությունը, այդքան ավելի իմուն համակարգը ընկճված է լինելու։ Եվ որպես բժիշկ, եւ որպես քաղաքացի, որպես այսօր նաեւ բժշկական համասարանի պատասխանատու, ես գտնում եմ, որ վախը դա այն գործիքը չի, որը պետք է կիրառվի։ Պարոն Մուրադյան, ես ճիշտ հասկացա, որ մարտավարական առումով ըստ ձեզ մենք պետք է ոչ թե արդեն շեշտը դնենք, ռեսուրսները վերջ-վերջո սահմանափակ են, դնենք նրա վրա, որ ամեն դեպք տանենք եւ փահենք, այսինքն ոչ թե կանխարգելման վրա պետք է դնենք, որովհետեւ պրոցեսը գնացել, այլ բուժման վրա պետք է կենտրոնացնենք ողջ ուժերը։ Կանխարգելումը օրակարգից պետք չի հանել եւ պետք է մեղմ անցնել դեպի ուրեմն բուժական գործողությունների։ Մենք պետք է պատրաստ լինենք, որ մոտ օրերս իհարկե այդ թիվը կբարձրանա եւ մենք չպետք է այդ թվա, ուրեմն, պայքարի մաս դառնանք։ Այդ բոլորը նստած թվի թիվը բացարձակ սա արդեն որևիցե նշանակություն չունի, պետք է մենք հասկանանք, որ այդ թիվը եթե կա, նշանակում է, որ հորիզոնական կապերով դա դուբլը լնելու մեծ հավանականություն ունի, եւ մենք պետք է պատրաստ լինենք եւ ասիմպտոմ դեպքերում, մասնավորապես մեր երեխաները շատ անգամ անցնում են այս ամենի միջով, բայց մենք ոչ էլ դիագնոզում ենք, որտեղ այնտեղ ասիմպտոմ անցնում, այսինքն սիմպտոմների, ախտանիշների բացակայությամբ անցնում հիվանդություն, եւ իրենք լինելով փաստացի արդեն իսկ վարակված, բայց չունենալով ախտանիշներ, կարող են դառնալ հենց իրենք վարակի հնարավորություն։ Եվ սա առաջի հերթին վերաբերվում է տատիկ պապիկների, երեխաների հանդեպ այդ ուշադրությանը, եւ կարծում եմ մի փոքր պետք է այս պահին ավակ խումբը այնել, որոնք ունեն քրոնիկական հիվանդություններ, բերել ընտանեկան դիսպանսերիզացիա, եթե պետությունը ամբողջովին չի կարող հիմա բոլորին դիսպանսերիզացիա անել, բայց ընտանեկան դիսպանսերիզացիան անհրաժեշտություն է, եթե գիտեք, որ ունեն տարեց անդամները ընտանիքի ունեն խնդիրներ, մի փոքր պետք է զգոնությունը բարձրացնել։ Նորից ու նորից կրկնում եմ, վախի խնդիր չի, աչալրջության, ողջամտության խնդիր եմ տեսնում այստեղ։ Այստեղ պետք է շատ ծանրակշիռ մոտեցումներ ցուցաբերի նաև պետությունը իր գործիքակազմի մեջ, եւ օպերատիվ վիճակը լուծելիս մենք պետք է հասկանանք, որ ինչ գործիքներ երբ պետք է փոխել։ Կարանտինային գործիքները
տեղը պետք է կամաց-կամաց զիջեն բուժական գործիքների։ Մեր համակարգը այսօր պետք է պատրաստ լինի, որ մենք պետք է կարողանանք ընդունել եւ այն դեպքերը, որոնք որ թեթեւ ձեւով են անցնում եւ հիմնականում նրանք պետք է տան պայմաններում անցնեն ամբուլատոր։ Տան։ Այո։ Եվ այն դեպքերը, որոնք որ թոքաբորբ կունենան, բայց եւս էլի տան պայմաններում պետք է այդ շեմը պետք է մենք ֆիքսենք եւ բժշկական համասարանում այդ աշխատանքները կազմակերպված են եւ կարծում եմ որ ամենաուշը մենք վաղը կարող ենք դա ներկայացնել առողջապահության նախարարություն, որտեղ այն շեմը, որը մենք պետք է արդեն տարբերակենք հիվանդներին, որոնք պետք է բուժվեն տանը, որոնք պետք է բուժվեն տանը անգամ թոքաբորբով, որ թոքաբորբներն են, որոնք պետք է լինեն հիվանդանոցային պայմաններում եւ որ դեպքերում հիվանդանոցային պայմաններում հասարակ հիվանդասենյակից պետք է անցնի ինտենսիվ հսկողության ռեանիմացիոն եւ որոնք ապարատային բուժման անհրաժեշտություն կունենան։ Սա պետք է իրարից տարանջատվի եւ համակարգը պետք է պատրաստվի։ Համասարանում այսօր պատրաստում են։ Ինչի անում համալսան ձեզ որպես ձեր որպես առողջապահական ակադեմիական կենտրոն այսօր։ Կարճ դասընթացներ երրորդյա ժամկետով, որ կարողանանք դիվերսիֆիկացիա անենք մեր այլ մասնագետներին։ Այսինքն բոլորը դառնում եք մի քիչ ինֆեկցիոնիստ։ Մենք պարտավոր ենք դա անել այսօր, որովհետև թվականակը կարող է լինել ավելի բարձր, քան պատկերացում ունենք, եւ դա պետք է սարսափ չառաջացնի, այլ առաջացնի օր առաջ պատրաստվածություն։ Եվ կարծում եմ, որ պետք է բոլոր այն մասնագետները, որոնք որ այս կամ այն կերպ կարող են մասնակից լինել, հարակից մասնագիտությունները, մասնավորապես թերապևտները, պուլմոնոլոգները, այսինքն թոքաբանները, ինֆեկցիոնիստները, բոլորը պետք է մոբիլիզացվեն եւ այդ երրորդյա կուրսերը, որը մենք կազմակերպում ենք, կարծում եմ մենք կանցկացնենք եւ կներկայացնենք եւս համապատասխան պատկան մարմիններին, որ այս մարտիկ կարող են ներգրաված լինեն այս աշխատանքներում ըստ անհրաժեշտության, որովհետեւ մեկը չի պատրաստվում ռեանիմատոլոգին փոխարինել օրինակ ակնաբուժով, բայց եթե անհրաժեշտություն լինի, որ պետքա տան պայմաններում բուժումը կազմակերպվի, չեմ կարծում, որ պետք է ռեանիմատոլոգին կամ թոքաբանին հիվանդանոցից կտրենք եւ ուղարկենք տան հսկողություն։ Իսկ սա կարող է օրեր անց մենք անհրաժեշտություն ունենք տներում կազմակերպելու ամբուլատոր կարգով այն դեպքերի բուժումը, որոնք բացարձակ կարիք չունեն հիվանդանոցային հսկողության։ Տեսեք, այսօր մենք ունենք 100-ից ավել արդեն փաստացի հիվանդանոցային պայմաններում գտնվողներ, որոնց մեծ մասը չեմ կարծում որ հիվանդանոցի կարիք ունի։ Զգալի մասը։ Եվ եթե այսպես նայենք եւ եթե այսպես շարունակվի, մենք կարող ենք ուղղակի հագեցնենք հիվանդանոցները, ինչքան էլ պատրաստված չլինենք, իդեպ բոլոր հիվանդանոցները կարծում եմ բերված են բարձր պատրաստվածության եւ սպիտակ հալաթով այս բանակը իրականում շատ ամուր կանգնած է որպես պաշտպան այսօր ժողովրդի, սա խոսքեր չեն, սա իրականություն է։ Եվ համոզված եմ, որ այդ բժիշկների մի մասը կարող է այդ աշխատանքները իրականացնել ամբուլատոր տան պայմաններում, չբերել, չհագեցնել հիվանդանոցներ եւ չզբաղեցնել այնտեղեր, որոնք իրոք կարողա պիտանի լինեն այն մարդկանց, ում անհրաժեշտ է հիվանդանոցային պայմաններ։ Պարոն Մուրադյան, շատ կարեւոր է նաեւ այս պարագայում թե քաղաքացու վրա այդ պատասխանատվությունը ոնց կլինի։ Մի մաս ասումա չէ, պետություն, դու պետի որոշես։ Մի մաս ասումա քաղաքացու ինքնագիտակցություն, ստեղ որն առաջնահերթ։ Սա երկկողմանի process է եւ քաղաքակրթության տարերից մեկն է, երբ սանիտարական կուլտուրա ասածը բնութագրում այն հասարակությունները, որոնք որ օր առաջ պատրաստ են լինում նման փորձությունների, ավաղ ամբողջ աշխարհում վերջին տարիներին կարծես թե այս հարցը օրակարգային չէր։ Եվ տեսեք, մեր կենցաղային մոտեցումներից սկսած մինչև այսօրվա այս աժոտացիան, մինչև խանութների այս գերլարված աշխատանքը, մենք չենք կարող ասել, որ մենք պատրաստ ենք այդ, ուրեմն, բանախոսությանը իրար հետ քաղաքացի եւ պետություն, սանիտարական կուլտուրայի շուրջ։ Այն դեպքերը, որոնք որ զազրելի են եւ մեզ սազական չեն, սկսած դիմակների գներից մինչև այդ զավեշտալի դեպքը, երբ այդ կնոջ վրա այդպիսի հարցակում է իրականացվում, որը կարծում եմ, որ անթույլատրելի է եւ մեզ հարիր չէ այդպիսի մոտեցումներով փորձենք բարդենք ամբողջը միտեղ։ Սա ամբողջ աշխարհին վերաբերող հարց է։ Սա քաղաքակրթության մարտահրավերն է։ Այսինքն մեղավորներ մանգալու ժամանակը չի։ Հարցը հասել է այն պահին, երբ պետք է գործել։ Այս պահին որևիցե տեսակի վելույթություններ ինչ ա եղել, ով ա մեղավոր, իմաստազրկված են։ Այս պահը այն պահն է, երբ կոնսոլիդացվել։ Միանշանակ, միասնական, կոնսոլիդացված աշխատանք լինի եւ այդ առանցքը պետք է լինի պետությունը, պետական մարմինները։
Տեսեք, երբ բուժական գործում կա իրավիճակներ, երբ թերապևտիկ մեթոդներից պետք է անցնես վիրաբուժականի։ Եվ երբ սկսում է վիրահատությունը եւ վիրաբուժը իրականացնում այդ գործողությունները, դժվար է պատկերացնել ինչով կավարտվի այդ վիրահատությունը, եթե պարբերաբար վիրահասերը մտնեն բարեկամները, ընկերները, ծանոթները եւ Facebook-յան, ասենք, փորձեն կամ սոցիալական ցանցերով կամ հենց ինքը հիվանդը սկսի խորհուրդներ տալ, լավ չի վերջանալու դա։ Այդ պահին վստահությունը հանդեպ այդ վիրաբուժի արդեն ձևավորված է։ Նման արհավիրքների դեպքում, նման մարտահրավերների դեպքում հասարակությունները պետք է ձևավորեն իրենց վստահությունը մինչ պանդեմիաները, մինչ բռնկումները, այս պահին գործելու ժամանակն է եւ կոնսոլիդացված գործելու, ոչ վախենալու, բայց շատ աչալուրջ եւ կազմակերպված աշխատելու։ Պարոն Մուրադյան, ես հիշում եմ, ձեր ժամանակ նույնպես խնդիր առաջացավ, երբ պանդեմիան եղավ, մեր հարևան երկրների եւ վիճակագրությունը ցույց տալու առումով։ Այ հիմա էլ վեճկա, որ շատեր ասում են պետք չէ այսքան բաց ամեն ինչ ցույց տալ, որ այսքան հիվանդ ունենք, այսքանը եւ այլ հանրապետություն ունենք, որտեղ զրոյեր են ժամանակ, հիշում եք, որ մեթոդն է ճիշտ։ Տեսեք, 16 թվականի հունվարին, երբ մենք 19 դեպք ունեցանք, Վրաստանը ունեցավ 28 դեպք, կողքի երկիրը Ադրբեջանը ունեցավ 0 դեպք, հայտարարեց 0 դեպք։ Իհարկե արժանա հավատ չէր, որովհետեւ բոլորս հասկանում էինք, որ բռնկումը վերաբերվում է տարածաշրջանին։ Սրա հետ մեկտեղ այսօր նույն շրջանում ձմեռվա ամիսներին, հունվար, փետրվար աշխարհի գերպետություններից մեկում 180,000 հիվանդացություն է նկատվում, 10,000 սովորական գրիպ, այո, սովորական գրիպից, այո, 10,000 մահվան դեպքով, բայց ընդհանուր այսօր մենք քննարկում ենք 220,000-անոց բռնկում աշխարհում, պանդեմիա, ոչ թե բռնկում աշխարհում, եւ շուրջ 9000 դեպք, այսինքն գրեթե համեմատելի թվերի մասին ենք խոսում, բայց տեսեք ինչպիսի գերլարված մտնոլորտ տնտեսական, սոցիալական, քաղաքական եւ առհասարակ ես համոզված եմ, որ սա մեծ դաս է լինելու քաղաքակրթության աշխարհի, տելեկոմունիկացիոն այս հեղափոխությունից հետո, տելեկոմունիկացիոն հեղափոխությունից հետո մենք պետք է հասկանանք, որ խոսքի ազատությունը սա դեռ չի նշանակում ամենաթողություն, եւ ազնվությունը պետք չի խառնել խոսքի ազատության տարբեր տարատեսակների հետ։ Սա կարևորագույն հարց է, որ մենք պետք է կարողանանք ազատ եւ շատ պարզ, շիտակ, ազնիվ ներկայացնել թվերը եւ չվախենալ, որ տարիներ անց պետք է դա մանիպուլյացիաների առարկա դառնա։ Չվախենալ, որ դա կարող է առաջացնի տագնա, վստահություն այնքան բարձր պետք է լինի ազնվության, որ մենք կարողանանք հանգիստ բացատրվել։ Համոզված եմ, որ փակելով թվերը որևիցե հասարակություն չի ունենալու արդյունավետ լուծումներ այս հարցի։ Մենք պետք է կարողանանք շիտակ, պարզ բացատրվենք եւ նորից ու նորից մաքսիմալ ազնվություն եւ բացարձակ ստեղ ոչ թե վախի մտնոլորտի հարցը, ազնվությունը չպետք է վախ առաջացնի, պետք է առաջացնի վստահության հենքի վրա գործելակերպեր, որը պետք է հիմնավորված լինի պետության լիազոր մարմինների կողմից, եւ այս ամենը ես կարծում եմ մենք պետք է անցնենք, ինչքան սա կտևի ես դժվարանում եմ ասել, չեմ կարծում, որ սա կարճաժամկետ մի իրադարձություն է, մենք պետք է պատրաստ լինենք, որ այս ամենի միջով պետք է արժանապատիվ անցնենք։ Այո, եւ բժշկական անձնակազմի մեջ կարող են լինել խնդիրներ, տեսեք արդեն ունենք մեկ ուշքույր, որը որ խնդիր ունի, այսօր տեսա մեր կլինիկական օրդինատորներին, որոնք որ մի քանի օր է ինֆեկցիոն հիվանդանոցից դուրս չեն գալի եւ կատարում են իրենց պարտքը, բայց դրա հետ մեկտեղ նաեւ տեսնում մարդկանց, որոնք որ նույն բժշկական անձնակազմում մտահոգ են այս իրավիճակի, եթե ինչ-որ լուծումներ կարող են լինեն։ Կարծում եմ, որ այս ամենի հետ մենք պետք է մերվենք եւ պետք է կարողանանք շատ խոհեմ կազմակերպված անցնենք այս փորձության միջով։ Սա կարող է տևել բավականին ժամանակ, տևական ժամանակ։ Դեղ կգտնեն ձեր հարցը։ Ես համոզված եմ, որ այդ աշխատանքները մոտիկ են արդեն ավարտին, այնպես չի, որ մենք որպես գիտական, որպես ակադեմիական հաստատություններ հեռու ենք այդ ամենից։ Հայաստանն էլ ունի շատ լուրջ աշխատություններ, սուբստրատներ, որոնք որ շատ լուրջ հակավիրուսային ուրեմն էֆեկտ ունեն հենց ռեպլիկացիայի վրա, ոչ թե վիրուսն են սպանում, այլ իրա բազմանալն են ուրեմն կանխարգելում, եւ տեսեք, օրինակ նույն H1N1 ուներ սպეციფიկ դեղ, որը որ ինչի է H1N1 կոչվում, հաշովն է ամրանում էր, N-ով նա ներխուժում էր, հենց այդ N-ը կտրում էր Tamiflu-ն այն ժամանակ, այդպեսի եւ Tamiflu-ն անվճար բաժանվեց ժողովրդին 16 թվականին։ Այս պայն չունենք սպეციფიկ որովից է դեղ, բայց աշխատությունները մտել են այն փուլը, որ կլինիկական հետազոտությունների փուլում են, եւ պետք է անցնեն այդ էթիկական նորմերը, որ գնահատվի նրանց տոքսիկ, նրանց հնարավոր վնասակար բարձրական էֆեկտները։ Այո, եւ կարծում եմ, որ թե վակցինան, պատվաստանյութը եւ թե դեղը շատ շուտ աշխարհին ի հայտ կգա, եւ մենք կանցնենք այս փորձը, ոնց որ անցել ենք բազմաթիվ այլ նման իրավիճակներով։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան։
Սիրելի հեռուստատեսողներ, մենք զրուցում ենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանի հետ, մենք ուշադրությամբ կհետևենք բոլոր զարգացումներին, կհանդիպենք ստեսություն։